Armenia TV-ի եթերում ճանաչենք մեզ հաղորդման շրջանակներում ուրարտական մշակույթի մասին, այսօր կզրուցենք պատմաբան Լուսինե Գասպարյանի հետ։ Ողջույն Լուսինե ջան, կրկին շնորհակալ ենք մեզ մոտ հյուրընկալվելու համար, եւ թերևս առաջին հարցը, որով էլ կշարունակենք մեր նախորդ հաղորդումը, այսօր ուզում եմ զրուցենք ուրարտական շրջանի արվեստից, արվեստի զարգացած ճյուղերից։ Այ գիտենք, որ այդ ժամանակահատվածում զարգացած եղել ոսկրագործությունը, փայտագործությունը, ինչ նմուշներ կան, որոնք որպես փաստ պահպանվել են եւ կարող ենք ի ցույց դնել աշխարհին։ Պեղումների արդյունքում Վանի թագավորությունից հայտնաբերվել են մի շարք իրեր, որոնք պատրաստված են եղել ոսկորից, դրանք կարող էին լինել արթուզարդի պարագաներ, ինչպես նաև այլ նշանակության իրեր, սակայն մեզ քիչ հայտնի տեղեկություններ կան փայտագործական արվեստի մասին, սակայն ոչինչ չի հայտնաբերվել փայտագործական արվեստից, դեռ պեղումներ իրականացվում են, ինձ թվում է հետագայում կհայտնաբերվեն։ Իսկ մշակութային ինչ իրեր ու գտածոներ են հայտնաբերվել պեղումների ժամանակ։ Վերջին տարիներին պեղումների արդյունքում հայ-ֆրանսիական, հայ-իտալական արշավախմբերի կողմից Էրեբունիում գտնվել է Երևանի ամենահին փողոցը, որը 2750 տարվա պատմություն ունի։ Նշեմ, որ փողոցում հայտնաբերվել են նաև երկրաշարժի հետքեր, քանի որ փողոցի մի մասը մյուսի վրա կարծես շրջված է եղել, այդպես մինչև հիմա հետքերը կան։ Դա որ փողոցի մասին է խոսքը։ Դա գտնվում է Էրեբունի պատմահնագիտական թանգարանում, Արինբերդի Բերդաքաղաքի վրա, որտեղ Էրեբունին է կառուցված եղել մեր թվարկությունից առաջ 782 թվականին, Արգիշտի առաջինի կողմից։ Պեղումների արդյունքում նաև հայտնաբերվել է մոտ 13000-ի հասնող, ինչպես ուրարտական, այնպես էլ հետագայում հելլենիստական եւ վաղ միջնադարի շրջանի իրեր, որոնք մեզ թույլ են տալիս պատկերացում կազմել ինչպես ուրարտուի, այնպես էլ հետագա շրջանի մշակույթի վերաբերյալ։ Նաև պեղումների արդյունքում բացվել են մի շարք դամբարանադաշտեր, որոնք մեզ թույլ է տալիս տեղեկություն ստանալ ուրարտուի թագավորությունում թաղման ծեսերի մասին, հայտնի եղել թաղման 3 ձև, առաջինը դա սովորական դիաթաղումներ, երբեմն հանդիպել են նաև դիակիզման ձևեր եւ հազվադեպ դիա մասնակցման ձևեր, որ հայտնաբերվել է դամբարանադաշտերը բացելուց հետո։ Իսկ ուրարտու պետության մեջ այլ ազգեր ապրում էին, արդյոք մենք կարողանում էինք պահպանել նրանց հետ համակեցության կանոնները, ինչ տեղեկատվություններ են մեզ հայտնի։ Այո, ապրել են, ինչպես նշեցի, սեպագրական արվեստի մեջ ուրարտույում սկզբնական շրջանում մինչև ուրարտերեն սեպագրի ստեղծումը արձանագրությունները գրվում էին ասորերեն, ակադերեն եւ խուրիերեն լեզվով, եւ այս տեղեկությունը մեզ թույլ է տալիս ենթադրել այն մասին, որ այո, մեզ հետ կարող են ապրած լինել այլ ժողովուրդներ եւս, սակայն Վանի թագավորությունը միշտ հակամարտությունների մեջ է եղել հարևան ասորեստանի թագավորության հետ, հաճախ են ասորեստանի ականները արշավանք կազմակերպել Վանի թագավորություն, եւ կարող է այստեղ տեղի ունենալ ժողովուրդների տեղափոխություն, այսինքն ասորեստանցիները կամ բաբելոնացիները բնակություն հաստատած լինեն Վանի թագավորությունում։ Իսկ որոնք են եղել մեր կողմից անընդհատ պատերազմներ մղելու պատճառները։ Հիմնականում դա տարածքի նվաճումներ, Վանի թագավորության արքաները ձգտում էին աշխարհակալ պետության ստեղծման, սակայն հետաքրքրականը այն է, որ նրանք իրենց քաղաքները կառուցում էին միայն հայկական լեռնաշխարհի կենտրոնում, հայկական տարածքներում, և նրանց աշխավանքների նպատակը նոր տարածքների նվաճումն էր պետության սահմանների ընդարձակումը։ Լուսինե, իսկ ինչով կբացատրեք ուրարտու հզոր պետության կործանումը, արդյոք մենք կարող ենք դասեր քաղել մեր արքաների թույլ տված սխալներից։ Վանի թագավորության մասին տեղեկությունները արդեն սկսված Սարդուրի II-ի ժամանակաշրջանից շատ ցակավ են, եւ վերջին շրջանի արձանագրությունները մեզ պատմում են այն մասին, որ ուրարտուն կործանվել է հարևան Մարաստանի եւ Մարաստանի թագավորության հզորացումից հետո, մարերի արշավանքներից հետո, եւ Վանի թագավորության կործանումը մեզ թույլ է տալիս եզրակացություն կազմել այն մասին, որ վերջին շրջանում պետության մեջ կարող է եղած լինել ներքին խարդավանքներ, որոնք թույլատրել են պետության հիմքերը եւ հասցրել են Վանի թագավորության անկմանը։ Թերևս եզրափակելով այսօրվա մեր բովանդակալից հաղորդումը, Լուսինե, ինչ քայլեր են կատարվում միջազգային հանրությանը մեր պատմությունը ներկայացնելու համար։
Վերջին շրջանում հայ արշավախմբերի հետ միասին Էրեբունիում, Թեյշեբանիում պեղումներ են իրականացնում ֆրանսիական, իտալական եւ այլ ազգերի արշավախմբերը։ Այս գտածոյն նյութերը պահվում են Էրեբունիի պատմահնագիտական թանգարանում, ինչպես նաեւ Երևանի պատմության թանգարանում։ Վերջին շրջանում Էրեբունիի պատմահնագիտական թանգարանը կազմակերպում է մի շարք միջոցառումներ, որտեղ ցուցադրվում են Էրեբունի և Վան թագավորության հարուստ մշակույթից հայտնաբերված իրերը, բրոնզե գոտիներ, սաղավարտներ, վահաններ, կահ կարասիներ։ Նշեմ, որ վերջերս պեղվել է Էրեբունիում մոտավորապես 400 կարասից բաղկացած գինեգործական մի համալիր, որտեղ կարասների չափսերը հասել են մինչև 1 տոննայի, և այս ամենը հաճախ ներկայացվում է զբոսաշրջիկներին, տարբեր միջոցառումների ընթացքում ներկայացվում են միջազգային համդրությանը, ինչպես նաև Հայաստանում այս ամենը տարբեր դասախոսությունների միջոցով Էրեբունի պատմահնագիտական արգելոց թանգարանի տնօրեն Միքայել Բադալյանը հաճախ է դասախոսություններ կազմակերպում թանգարանում, ինչպես նաև հեռավար դասերով փորձում է ներկայացնել Վանի թագավորության արվեստը, մշակույթը, քաղաքաշինությունը, տնտեսությունը, բանակը և հատկապես վերջին շրջանում առանձնակի ուշադրություն է դարձվում գրային արվեստին, և այս ամենը հաճախ ներկայացվում է միջազգային տարբեր հարթակներում։ Վերջերս իտալական մի ամսագրում հոդված էր հրատարակվել Վանի թագավորության մշակույթի, տնտեսության, քաղաքաշինության, բանակի, պատմության մասին, և սա կարևոր ձեռքբերում է, որպեսզի մեր ստեղծած մշակույթը կարողանանք ներկայացնել աշխարհին։ Լուսինե Կրկին, անգամ շնորհակալ ենք մեզ մոտ հյուրընկալվելու և նման բովանդակալից հարցազրույցի համար։ Ձեզ եմ շնորհակալ հարցազրույցի համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում էինք պատմաբան Լուսինե Գասպարյանի հետ։ Կհանդիպենք։